Ողջույն, գիտության հիմնախնդիրների թեմայով այսօր զրուցելու եմ պատմական գիտությունների թեկնածու Մատենադարանի գիտաշխատող Գայանե Այվազյանի հետ։ Գայանե, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք ասում եք, որ հումանիտար ուղղության հետազոտողների համար որոշակի ուղղություն է նախանշված եւ նաեւ ի սկզբանե հայտնի է նրանց գիտական հետազոտության վերջնարդյունքը։ Որն է սրա պատճառը։ Դա ես չեմ ասում, դա նախանշում է հայագիտության զարգացման պետական հայեցակարգը, որ գործում է արդեն բավական երկար ժամանակ եւ դեռ գործելու, այսպես ասած, ապագայում էլ գործելու ժամանակ ունի այդ հայեցակարգը եւ կարծես թե հայեցակարգի վերանայման շուրջ աշխատանքներ, քննարկումներ տեղի չեն ունենում։ Մասնավորապես կարծում եմ նաև դա պայմանավորված է ներկա քաղաքական իրադրությամբ։ Հայագիտության պետական, այսինքն այս քաղաքականությունը, որը տարվում է երկար ժամանակ արդեն հումանիտար ոլորտի նկատմամբ, որոշակի ուրեմն քաղաքական խմբերի, տնտեսական խմբերի, սոցիալական խմբերի, շահերի պաշտպանությանն է միտված եւ նրանց գաղափարների վերարտադրությանն է ուղղված։ Եվ սա է թերևս այն հիմնական ուրեմն խթանը եւ պատճառը, որով որ մենք ունենք ձևավորված այսպիսի հայեցակարգ, որը բավական գերիշխող, դոմինանտ դիրք ունի եւ մեծապես նախանշում, կանխանշում է հումանիտար մտքի ուրեմն զարգացման ընթացքը Հայաստանում։ Թվում է, թե մենք պետք է հաղթահարեինք խորհրդային ժամանակաշրջանի տոտալիտար մտածողությունը, համակարգը, բայց նորանկախ Հայաստանը, այսինքն նորանկախ այս 30 տարի շարունակ կարելի է ասել, ժառանգորդն է եղել այդ տոտալիտար համակարգի, երբ որ ինչ որ բուհական համակարգը, ակադեմիական համակարգը, ուրեմն պետական վերահսկողության տակ է գտնվում եւ նախկինում էլ գտնվում էր, իսկ պետությունը երկար ժամանակ բռնազավթված է եղել ինչ որ քաղաքական կլանային ուրեմն խմբերի կողմից, որոնք ունեին իրենց շահադիտությունները եւ համասարանական, ակադեմիական ոլորտը հումանիտար մտքի զբաղված է եղել այս շահերը սպասարկելու գործով։ Սա նշանակում է գիտաշխատողների, գիտնականների ակադեմիական ազատությունների սահմանափակում։ Իհարկե, անշուշտ սա նշանակում է այդ ազատությունների սահմանափակում, տարբեր ուրեմն նախագծերի, հայտարարությունների, օրինագծերի մակարդակով նույնիսկ Հայաստանի Հանրապետությունը առերևույթ ցույց է տալիս իր ուրեմն պատրաստակամությունը պահպանելու ակադեմիական ազատությունները, հետևելու ակադեմիական ազատության ուրեմն դրույթներին, բայց այս քաղաքականությունը մեծապես խոչընդոտում է գիտաշխատողների, հումանիտար ոլորտի աշխատողների ակադեմիական ազատությունը։ Իհարկե, մենք չենք ապրում հիմա այնպիսի ժամանակներում, որ մարդկանց Սիբիր աքսորեին իրենց ուրեմն մտքերի հետազոտությունների, ուսումնասիրությունների համար, բայց ճնշման ուրեմն մեխանիզմները, մեթոդները կան եւ դրանք բավական գործուն են տարբեր գիտխորհուրդների եւ ուրեմն վերահսկողական մեխանիզմների միջոցով եւ նախ եւ առաջ նաեւ կրթության միջոցով մարդկանց ուրեմն մտածողությունը, հումանիտար միտքը բավական ուղղորդված է Հայաստանում եւ դա իհարկե ստեղծում է բավական ուրեմն բավական պայթյունավտանգ իրավիճակ ստեղծեց Հայաստանի Հանրապետությունում, իր արդյունքները որոշակիորեն տվեց, որտեվ այսպիսի թյուր ուրեմն ընկալում կա, որ բնական եւ տեխնիկական գիտությունները չափազանց կարեւոր են եւ հատկապես դրանց ուրեմն զարգացմանը պետք է ուշադրություն դարձնել եւ ես այսօր օրինակ լսում էի նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքը, որ արտահայտում էր այս մտայնությունը գիտության եւ կրթության ոլորտի ուրեմն բարձրաստիճան պաշտոնյաների հետ հանդիպմանը
Բայց սա թյուր մտայնություն է, որովհետև պետք չի թերագնահատել հումանիտար մտքի նշանակությունը, կարևորությունը։ Մենք տեսանք, որ 2020 թվականին մեր հանրապետությունում ուրեմն տեղի ունեցան ողբերգական իրադարձություններ, Ղարաբաղյան երկրորդ պատերազմը տեղի ունեցավ եւ այն մեծ կոլապսը, որ մենք հանգեցինք, նաև հումանիտար մտքի ճգնաժամի արդյունք էր, հետևանք էր։ Երբ այս օրերին խոսվում է գիտության հիմնախնդիրներից, ելի ամենաառաջինը խոսում են կարծես թե բնագիտական ուղղություններից, դուք ունեք այնպիսի պատկերացում, որ այս պահին հումանիտար գիտությունների հիմնախնդիրները լուսանցքում են հայտնվել։ Դա կարծում եմ բավական հին մոտեցում է, որին որ հետևում են մեր հանրապետությունում պետական պաշտոնյաները կամ գուցե հենց գիտության ոլորտի աշխատողները եւ այլն, այո, նաեւ բնական գիտությունների, տեխնիկական գիտությունների, ուրեմն բնագավառում աշխատող մասնագետների մոտ էլ կա այդ համոզվածությունը, որ իրենք են, որ զբաղվում են գիտությամբ եւ շատ լուրջ գործով են զբաղվում, իսկ ահա հումանիտար ոլորտը ուղղակի այդպես խաղուպարի կամ չափազանց մակերեսային մի բան է կենացների մակարդակում եւ որևէ ուրեմն ազդեցության գործակից չունի։ Բայց ես ելի եմ կրկնում, հումանիտար ոլորտում տիրող իրավիճակը, հումանիտար միտքը առհասարակ պետք չէ թերագնահատել եւ մենք կարծում եմ դրա ականատեսը եղանք, այսինքն այսօր ցավալիորեն, բայց Հայաստանում խրախուսում է հումանիտար մտքի այնպիսի մի ուրեմն գաղափարական ուղղվածություն, որով որ դու չես կարող մտնել ժամանակակից միջազգային, այսինքն ասպարեզում հայտնի ակադեմիական շրջանակներ, համալսարաններ, ինստիտուտներ եւ համագործակցել, որովհետեւ բավական հետադիմական մտածողություն է նույն այդ հայեցակարգերի պետական քաղաքականության միջոցով խրախուսվում Հայաստանի հումանիտար ոլորտում։ Եվ բնականաբար հումանիտար միտքը ձևավորում է որոշակի պատկերացումներ, որի կրողն են նաև ակնհայտորեն բնական եւ տեխնիկական գիտությունների, ուրեմն աշխատակիցները։ Եվ այդ մտայնությունը հնացած են, կրկնում եմ, որ ուրեմն տեխնիկական եւ բնական գիտություններն են, որ գուցե, այսինքն 20-րդ դարում այո նման միտումներ նկատվել են եւ այլն, բայց այսօր հասկանալի է, որ նաեւ առկա են ճգնաժամային որոշակի իրադրություն կա եւ կարծում եմ, որ ոչ միայն Հայաստանի, այլ նաեւ ամբողջ աշխարհի մակարդակում մենք ականատեսը կլինենք հումանիտար մտքի ուրեմն վերանայման դրսևորումների նրան, որ մարդիկ ի վերջո տեխնոկրատացման այս վայրի ուրեմն տեմպերի պայմաններում կհանգեն նրան, որ հումանիտար միտքը կարող է մարդկությանը օգնել հաղթահարել այս տեխնոկրատացման process-ները։ Պետական մոտեցման փոփոխումը ձեր կարծիքով կբերի միջազգային համագործակցության ավելի խորացման, որովհետև ասում եք, որ այս մոտեցման պայմաններում միջազգային համագործակցությունը կարող է այնքան էլ չստացվել։ Այո, միանշանակ, տեսեք, մենք չունենք պատմականորեն ձևավորված իրադրության բերումով, այսինքն մենք ժառանգել ենք խորհրդային տոտալիտար համակարգում ձևավորված գիտություն, ինստիտուտներ, ակադեմիա, համալսարաններ, որոնք որ ուրեմն այդ վերևից ներքև ուղղորդված գաղափարախոսական թելադրանքի պայմաններում էին գործում։ Իհարկե ամբողջ աշխարհում այնպես չի, որ չկան պետական համակարգը կամ այս կամ այն գաղափարախոսությունները սպասարկող ինստիտուտներ, իհարկե կան եւ դրանք գոյակցում են կողք կողքի մի պետության մեջ։ Բայց մենք այդպիսի ժառանգություն չենք ստացել եւ խորհրդային միության, ուրեմն պոլիտբյուրոյից այդ ամբողջ համակարգը վերահսկողությունից պոլիտբյուրոյը անցել է ասենք թե նորանկախ Հայաստանի արդեն հանրապետության իշխանությունների վերահսկողության տակ եւ այսօր մեր թե ակադեմիան, թե համալսարանները
գործում են պետական ֆինանսավորմամբ եւ դրանք հանդիսանում են պետական պոակներ եւ հիմնադրամներ եւ դրանց հիմնադիրը եւ լիազոր մարմինը հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունը, մասնավորապես կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ երիտասարդության նախարարությունը։ Եվ այսօր պետությունը շատ վճռական ուրեմն նշանակություն ունի ինչ առումով։ Եթե տեղի չունենար 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը կամ իշխանափոխությունը Հայաստանում, պետք չէր ակնկալել, որ պետությունը ինչ որ փոփոխությունների ուրեմն օրակարգ պետք է որդեգրի ակադեմիայի նկատմամբ, բայց տեղի է ունեցել ժողովրդական հեղափոխություն եւ դրա արժեքը մինչ օրս ես չեմ թերագնահատում։ Այսինքն եկել է մի քաղաքական ուժ եկել իշխանության, որի հետ հասարակության լայն շրջանակները հույսեր էին կապում, այդ թվում նաև կրթության եւ գիտության բարեփոխումների հույսը։ Եվ մինչ օրս մենք չենք տեսնում այդ հույսերը արդարացված։ Այստեղ պետությունը առանցքային նշանակություն, այսինքն կարևոր գործառույթ ունի այն իմաստով, որ այսօրվա պետական այրերն ու տիկնայք պիտի որոշեն արդյոք շարունակում են նախկին իշխանությունների քաղաքականությունը, երբ գիտության եւ կրթության ոլորտը եւ այդ ոլորտում զբաղված աշխատակիցները պիտի բալաստի դեր կատարեն քաղաքական կուսակցության համար։ Թե այնուամենայնիվ ուրեմն ռեֆորմներ պիտի լինեն, թե այնուամենայնիվ պետք է տալ այդ շանսը համալսարանին եւ ակադեմիային ազատագրվելու նախկին ռեժիմի պարտադրած իրավիճակից։ Հումանիտար ուղղությունում, հումանիտար գիտություններում դուք ինչ առաջնահերթ փոփոխություններ եք տեսնում, որոնք հիմա պիտի պետությունը նախաձեռնի։ Ես կարծում եմ, որ տեսեք, հումանիտար ոլորտը քաղաքականությունից երկրում այսպես ասած տարվող չի առանձնանում եւ չի կարելի դա առանձնացնել։ Հիմա 2019 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետությունում տարվող պետական քաղաքականությունը, մասնավորապես Ղարաբաղի հարցի հետ կապված, այնպիսին էր, որ պետք հույսեր չկային, այսինքն պետք որևէ ակնկալիք հնարավոր չէր ունենալ, որ այս իշխանությունը կվերանայի մինչ օրս հումանիտար ոլորտում տարվող քաղաքականությունը։ Ինչ էր մեծ հաշվով այդ ոլորտում տարվող հումանիտար քաղաքականությունը, որպեսզի սակրալացնեն այդ ուրեմն ոչ մի թիզական քաղաքականությունը, փակ սահմանների քաղաքականությունը եւ իշխանության վերարտադրության ամենակարևորը քաղաքականությունը։ Այսինքն այդ ամբողջը միտված էր դրան։ Եվ հումանիտար ոլորտը վերարտադրում էր այդ իրողությունները եւ սրբագործում էր այդ պետական քաղաքականությունը։ Հիմա արդեն 2010 թվականից ի վեր այս իշխանությունը նույնպես գնում էր այդ ճանապարհով մի տարբերությամբ, որ ուզում էր ցույց տալ, որ շատ ավելի հայրենասեր է, չկոռումպացված եւ ուրեմն լավ, բարի, ուրեմն նպատակներ ունի եւ նրանք չար մարդիկ էին, իսկ իրենք բարի մարդիկ էին եւ կգան եւ կփոխարինեն այդ ուրեմն նրանց եւ կտանեն նույն քաղաքականությունները առանց կոռուպցիայի, բարի նպատակներով եւ այլն։ Շատ պրիմիտիվ ընկալումներով, բայց այնուամենայնիվ նրանց այդ քաղաքականությունը ուրեմն ենթարկվեց ֆիասկոյի, շատ ցավալի հետևանքներով եւ հիմա մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը կանգնած է քաղաքական ուրիշ իրողությունների առաջ, մասնավորապես արտաքին քաղաքական այլ իրողություններ կան եւ այդ իզոլյոնիստական քաղաքականությունը այլևս հնարավոր չէ շարունակել եւ ոչ էլ ռեսուրսներ կան դրանք շարունակել, դրանք չեն խրախուսվել երբևէ, բայց հիմա նաեւ ռեսուրսներ չկան դրանք շարունակվելու եւ մենք տեսնում ենք, որ ակտիվորեն ինչ որ քննարկումներ են լինում, հանդիպումներ են լինում, տեղի ունենում ապաշրջափակման գործընթացներ եւ մոտ ապագայում, տեսանելի ապագայում կլինեն հարևանների հետ առնվազն կամ տարածաշրջանային համագործակցության ուրիշ հեռանկարներ են բացվում։ Եվ այս պայմաններում շարունակել հումանիտար մտքի նախորդ քաղաքականությունը պարզապես ինքնասպանություն է։
Եվ պետք է ուրեմն վերանայել այդ քաղաքականությունը եւ վերանայել ես իհարկե այդ հումանիտար միտքը Հայաստանում սպասարկում էր կոնկրետ հասարակախավի շահեր։ Այն չէր սպասարկում լայն հանրության շահերը։ Այս քաղաքական ուժը դժվար է ասել, թե ինքը եկել է լայն շրջանակների աջակցությամբ իշխանության, բայց ես չեմ կարծում, որ նրանք ունեն այդ իշխանության հասարակության լայն շրջանակների շահերը ուրեմն ռեպրեզենտացնելու գիտակցությունը, այլ ավելի շատ այս պահի դրությամբ նախկին ռեժիմի, նախկին իշխանություններին պատասխանելու եւ նրանց ուրեմն մանիպուլյացիաներին արձագանքողի վիճակում են հայտնվել, որը պիտի կարողանան վերանայել, որովհետեւ դա, այսինքն քաղաքական հարց չեն էլի դրանով լուծում։ Ուզում եմ այս համատեքստում նաև խոսենք կրթության մասին։ Հայաստանում հայկական դպրոցներում, բուհերում հումանիտար առարկաների դասավանդման որակն ինչպիսին է եւ դա ինչ ազդեցություն է ունենում հումանիտար գիտության զարգացման վրա։ Դե այնինչ որ գրվում է դասագրքերում, դրանք գրվում են եւ մտածում են նախ եւ առաջ ակադեմիաներում, այնպես չի որ, այսինքն ուսուցիչները մասնակցում են դասագրքերի գրման գործընթացներին, բայց հետազոտությունները ֆունդամենտալ անում են ինստիտուտներում։ Եվ մեր դպրոցական դասագրքերը պարզ վերաշարադրանքն են ակադեմիական հայոց պատմության, ակադեմիական հրատարակությունների, որոնք խորհրդային ուրեմն հասարակությունից ժամանակներից ի վեր կարելի ասել չեն փոխվել, այսինքն փոխվել է միայն ուրեմն Մարքս, Լենին, Էնգելսյան այդ սկզբունքները դուրս են բերվել, բայց մեծ հաշվով մնացած ամեն ինչը պահպանվել է, ավելի շեշտվել են նոր ժամանակների, այսպես ասած, իրողությունները եւ այլն, ուրեմն կապիտալի քննադատություն չկա դրանցում, իշխանության քննադատություն չկա եւ կա շեշտված ազգայնականություն, շեշտված ուրեմն շեշտված հակադրություն կա, դիսկուրսիվ չեն դրանք, դիսկուրսի մասին չեն ընդհանրապես, այսինքն եւ դուք ես շատ դժբախտ եւ միայնակ մարդ ես զգում կարդալով այդ դասագրքերը իրապես եւ ընդհանրապես նաեւ կարդալով ակադեմիական այդ հրատարակությունները։ Այսինքն որոշակիորեն գիտության ոլորտում տեղի ունեցող process-ներն են ազդում կրթության վրա։ Ես նաև հաճախ նկատում եմ, որ այս կապը լավ չի գիտակցվում էլի ոլորտի պատասխանատու պաշտոնյաների կողմից, որովհետև նրանք ունեն թյուր ըմբռնում, որ մանկապարտեզից է սկսվում, ուրեմն հասնում բանը եւ մանկապարտեզից մինչեւ ուրեմն երևի ակադեմիա պետք է շարժվել, այլ ոչ թե հակառակը։ Ես կարծում եմ, որ պիտի հակառակ տրամաբանությամբ շարժվել եւ այդ գիտական աշխատանքը պրոդուկտը, որ ստեղծվում է, դրա շուրջ պետք է մտորել, մտածել։ Իսկ ինչպես դա պիտի անել, ոչ թե նորից ինչ-որ պետական հրահանգ իջեցնելով, ես խոսում եի պետության դերի մասին կամ այս քաղաքական իշխանության դերի մասին, նրանց խնդիրը այն չի, որ նրանք էլ ինչքան էլ լինի թե այսպես ճիշտ կամ բացարձակ, ուրեմն նույնիսկ եթե օրենքներ վերամշակեն կամ հրահանգներ արձակեն վերևից, դա ես ճիշտ մոտեցում չեմ համարում։ Նրանց խնդիրը այսօր ընդամենը ապահովել այդ ինստիտուտներում կառավարման մարմինների ձևավորման թափանցիկությունը, կանոնադրական հարցերը լուծել, ստեղծել այնպիսի մի միջավայր, օրենսդրական միջավայր, որը որ կապահովի մարդկանց մասնակցությունը, կկոտրի վախի մթնոլորտը, կստեղծի որոշակի այսինքն բաց միջավայր, այն իմաստով, որ մարդիկ հետապնդման չեն ենթարկվի իրենց քաղաքական հայացքների համար, իրենց գաղափարական դիրքորոշումների համար։
Եվ այդ վհուկների որսը կարելի է դադարեցնել եւ դավաճաներ եւ հերոսներ չփնտրել հումանիտար եւ հասարակական մտքի ոլորտում, որովհետեւ դա շատ դա հենց ինքը տոտալիտար ուրեմն մոտեցումն է։ Թույլ տալ, որպեսզի մարդիկ կարողանան ազատորեն իրագործել իրենց ստեղծագործական նպատակները։ Գիտությունը չի կարող լինել այդպես սոսկ ազգային, ներազգային մի երևույթ։ Դա շատ լայն համագործակցային, ցանցային միջավայր ենթադրող ոլորտ է, եւ շատ լավ կլինի, որ Հայաստանի գիտնականները, գիտաշխատողները ունենան տեղերում պայմաններ, որպեսզի մասնակցեն, մաս կազմեն այդ ցանցերին։ Եվ գիտությունը հանգիստ կարող է, ես էլի եմ ասում, եթե խնդիրը շարունակել այդ ոլորտը պահել բալաստ, էլեկտորատ կամ ինչ-որ քաղաքական այս կամ այն կուսակցության սոսկ մտքի արգասիքները գիտական ուրեմն պաճուճանքով պարուրող կազմակերպություններ, դա մի այլ հարց է, կարող ենք իսկապես չխոսել ընդհանրապես գիտության մասին եւ ձևել չանել, որ մենք մտահոգված ենք գիտության խնդիրներով, բայց եթե իսկապես կա ռեալ ցանկություն անելու փոփոխություններ, կարծում եմ, որ այսքանը բավական է պետության կողմից եւ սա նաեւ կլինի ակադեմիական ինքնավարության ճանաչում եւ հարգում, որպեսզի թույլ տրվի, որ այսինքն ես կարծում եմ, որ թե ակադեմիան, թե համալսարանները իսկ կարող են ինքնառողջանալ, իրենց նաեւ առողջանալ։ Պետությունը պիտի այդ ազատությունը տա իրենք Այո, եթե վերանայվեն նախկին իշխանությունների վարած քաղաքականությունը։ Այսինքն պետք է ստեղծել օրենսդրական առողջ ուրեմն միջավայր կանոնադրական եւ այլն, որովհետեւ կառավարման տեսակետից պարզապես խայտառակություն է տիրում Հայաստանի ակադեմիական, համալսարանական ոլորտում, որտեղ նախկին իշխանությունների քաղաքականությունը այնպեսին չէր, որ կխրախուսեր դասախոսների կամ գիտաշխատողների ուրեմն ինքնուրույնությունը, ազատությունը կամ աշխատանքը, այսինքն կարևոր չի դու ըստ էության պետք է վերարտադրեիր այն, ինչ որ արդեն մտածված էր։ Հիմա եթե այս պայմաններում մենք այս քաղաքականությունը շարունակվում է, որևէ ինչ որ զարգացման մասին չի կարելի խոսել։ Եվ պիտի ընդհանրապես թույլ տալ, որ նորմալ, ինչ ասեմ, մրցակցային պայմաններում տեղի ունենան տնօրենների ընտրությունները, որ մարդիկ ոչ թե իրենց լոյալության համար դառնան տնօրեններ կամ ռեկտորներ, այլ իրենց ծրագրերով։ Այսինքն վերջապես այդ մրցունակությունը պիտի լավ իմաստով երևա տեղին են, այս մարդիկ պիտի կարողանան ընդունվել համալսարանների աշխատանքի կամ ակադեմիայում աշխատանքի ըստ իրենց ներկայացրած ծրագրերի, ըստ իրենց պատկերացումների, ոչ թե ըստ իրենց ծանոթների, բարեկամների կամ ընկերների։ Այսինքն այս համակարգը որևէ հնարավոր չի պատկերացնել, այսօր նույնիսկ մարդիկ աշխարհում մագիստրատուրա կամ դոկտորական ծրագրերի չեն կարող մասնակցել կամ որևէ դրա շնորհի էլ չեմ խոսում աշխատանքի մասին, եթե մարդը չի ներկայացնում, թե ինչով ինքը պիտի զբաղվի։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի Հայաստանի ակադեմիան լայն իմաստով կարողանա այս խնդիրը որդեգրել, այսինքն այս ուղով շարժվել։ Ոչ թե մենք ունենք 10-20 տարի արդեն կառավարող տնօրեններ, ռեկտորներ, մենք գիտենք ինչպես էին, ինչ սկզբունքներով էին այդ մարդիկ հայտնվում այդ տեղերում, ինչ սկզբունքներով են գործում գիտխորհուրդները, հոգաբարձուների խորհուրդները։ Այսինքն հիմա այդ քաղաքականությունը շարունակվում է։ Այո, շարունակվում է, ոչ մի բան էլ չի փոխվել այդ ոլորտում եւ ուղղակի տիրում է անհասկանալի մի իրավիճակ։ Նույն սկզբունքներով, նույն մեխանիզմներով շարունակում են գործել այդ խորհուրդները եւ առհասարակ ոչ ընդունելության, ոչ աշխատանքից ազատման որևէ ուրեմն բան չի փոխվել այդ ոլորտում։
Բնագիտական ուղղություններից խոսելիս շատ են նշում ֆինանսական խնդիրների, ցածր աշխատավարձերի մասին։ Հումանիտար գիտություններում այս խնդիրը էլի առաջնային է կամ ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Այո, անշուշտ ֆինանսավորումը չափազանց կարևոր է, բայց ես էլի եմ ասում, որ նաև գիտության պարագային կան բազմաթիվ միջազգային ֆոնդեր, կա վերջապես միջհամալսարանական համագործակցություն, առհասարակ ակադեմիան փոխկապակցված է ամբողջ աշխարհում։ Եվ եթե ուրեմն մենք կարողանում ենք հաղթահարել այս ներփակված վիճակը, հնարավոր է նաև ունենալ արտաբյուջե։ Երբ որ գիտական մտքի արտադրանքը, ուրեմն տեղավորվում է առհասարակ այսօր աշխարհում տեղի ունեցող տենդենսների ծիրում, շատ հանգիստ կարող են գիտաշխատողները ունենալ ուրեմն տարբեր գրանտներ, համագործակցություններ, որի միջոցով կկարողանան լուծել նաև իրենց ֆինանսական ուրեմն խնդիրները։ Եվ ես սա համարում եմ ճանապարհներից մեկը, որով որ ակադեմիան, բարձրագույն կրթության ոլորտը կարող է ժամանակի հետ ուրեմն դուրս գալ այդ պետական վերահսկողությունից, որ նույն ասենք հարևան Թուրքիայում իհարկե կան պետական ոլորտը սպասարկող ինստիտուտներ, բայց այնտեղ կան նաև ուրեմն մասնավոր համալսարաններ, որոնք այսօր աշխարհում բավական հայտնի են, եւ վերջերս մենք օրինակ ականատես եղանք Թուրքիայի լավագույն համալսարաններից մեկի Boğaziçi տեղի ունեցող դեպքերին, որտեղ Էրդողանի ուրեմն համակիրներից մեկին բռնի նշանակել էին ռեկտոր, այսպես ասած, եւ ոչ միայն ամբողջ համալսարանն է ուրեմն դրա դեմ դուրս եկել բոյկոտի, այլև նրանց սատարում են աշխարհի բազմաթիվ առաջատար համալսարանների գիտնականներ եւ դասախոսներ եւ բազմաթիվ կազմակերպություններ, այսպես ասած։ Բայց իհարկե ես չեմ ուզում ուրեմն շրջանցել ֆինանսավորման հարցը, որովհետեւ այո, դա կարեւոր է։ Շատ կարևոր է նաև գիտաշխատողներին տրվող գործիքները, գրադարանները, հասանելիությունը, լաբորատորիաները եւ այլն, որոնք նույնպես Հայաստանում գտնվում են ողբալի վիճակում։ Ես ձեզ բերեմ մի ուղղակի պարզ օրինակ, որ Հայաստանի ոչ գրադարանները, ոչ ակադեմիան, ոչ ինստիտուտները, ոչ համալսարանները մուտք չունեն այսօր աշխարհում գործող օնլայն հայտնի գրադարաններին, ուրեմն շտեմարաններին, որտեղ կան ժամանակակից գրականություն կա, մասնագիտական եւ մարդիկ կարող են դրանից օգտվել։ Ամենապարզ բանը, ել չեմ խոսում մնացած, այսինքն պիտույքների մասին եւ այլն, այսօր որ այդքան խոսում են գիտության զարգացում, կրթության զարգացում եւ այլն, դա ուրեմն մերկ պատերի մեջ տեղի չի ունենում։ Դա մենակ աշխատանք չի, դա միայն սխրագործությունների վրա չեն մարդիկ դառնում, հիմա վրա չեն դառնում գիտնականներ, իրենց պետք են միջավայրեր եւ համապատասխան պայմաններ, եւ պայմաններ են պետք դրա համար։ Եվ պայմաններ, որոնք Հայաստանում բացակայում են շենքային պայմաններից մինչև ամենագույքային պայմաններ, ամենատարրական պայմաններ, համակարգիչներ եւ որևէ դուք ֆիրմա կամ ինչ որ շատ նույնիսկ ինչ ասեմ, մասնավոր կազմակերպություններ այդ բաներով ապահովում են իրենց աշխատակիցներին, իսկ Հայաստանի պետական բյուջեն չգիտեմ, եթե նույնիսկ հատկացնում էլ է ինչ-որ միջոցներ, ապա դրանք անբարեխիղճ կերպով են օգտագործվում։ Եվ դուք նախադրյալներ չեք տեսնում, որ պետությունը օրինակ կնախաձեռնի այդ պայմանները ապահովելու գործընթաց։ Այս բանը ես չեմ տեսնում, ուրեմն այդ նախադրյալները, ես տեսնում եմ բավական կամահարական վերաբերում գիտության, կրթության ոլորտի աշխատողների նկատմամբ։ Ես տեսնում եմ այդ նույն բարձի թողի իրավիճակը, որ այդ մարդիկ պիտի առանց ուրեմն վերապատրաստման, առանց համապատասխան աշխատավարձի, առանց համապատասխան գույքի, տեխնիկայի եւ այլն, եւ նաեւ նախկին կառավարման այդ
ինչ ասեմ, կլանային պայմաններում շարունակեն գործել, սխրագործություններ անեն եւ լավ աշխատություններ գրեն, հոդվածներ գրեն, սերունդներ կրթեն, դա չի լինի այդպես։ Անհնար է պարզապես այդ պայմաններում, այդ նման, այսինքն վերաբերմունքի պայմաններում անհնար է ունենալ ինչ որ արդյունքներ։ Կարելի է բարձր ամբիոններից դուրս գալ եւ մարդկանց մեղադրել։ Ես ոչ մեկին չեմ մեղադրում այս ոլորտի աշխատակիցներին, աշխատողներին, որովհետեւ նաեւ ես տեսնում եմ, որ մարդիկ ի տարբերություն դրսի համալսարանների, ես շատ համալսարաններում եմ եղել եւ աշխատել եմ երկար ժամանակով, ես տեսել եմ այնտեղ ինչպիսին են պայմանները եւ համեմատում եմ հայաստանյան գիտության աշխատողների պայմանների հետ եւ ուղղակի անհամեմատելի են դրանք։ Անհամեմատելի են։ Երբ որ դու մարդուն նման պայմանների մեջ աշխատեցնում ես, դու իրավունք չունես այդ մարդուց, ուրեմն ակնկալել ինչ որ արդյունքներ։ Դու իրավունք չունես, այդ մարդը չի կարող ուղղակի հայտնվել ինչ որ միջազգային հայտնի կոնֆերանսների մասնակցել, լավ համալսարանների ուրեմն աշխատակիցների հետ մրցունակ լինել ուղղակի։ Հնարավոր չէ, այսինքն վերջապես պետք է հասկանալ, որ աշխատողները նույնպես ունեն իրավունքներ, եւ այս ոլորտի աշխատողները ունեն իրավունքներ, ոչ միայն պարտականություններ։ Նախ պետք է ապահովել նրանց իրավունքների իրացումը։ Մի հատ պիտի գործատուն, այս բանի պետությունն է այդ գործատուն, ապահովի այս մարդկանց աշխատանքային պայմանների բարելավում, իրավունքների պաշտպանություն, որից հետո արդեն իբրև գործատու կարծում եմ արդեն կկարողանա նաև պահանջել արդյունքներ։ Ես հակված եմ մտածելու, որ այս պայմաններում, այս կրթության պայմաններում, այս սոցիալ-տնտեսական ուրեմն իրավիճակի պայմաններում, որ աշխատել են գիտաշխատողները կամ կրթություն են ստացել, պետք է միայն բոլորին հավասար հնարավորություններ տրամադրել, ինքնակրթվելու, վերապատրաստվելու, ինչ որ նաև ապահովելու որոշակի պայմանները, որից հետո որ կարելի է արդեն նաև որոշակի սելեկցիայի ենթարկել, որոշ ժամանակ հետո, ովքեր որ չեն արդարացնի այնուամենայնիվ այդ ներդրումները, բայց երբ որ չկան ներդրումներ, չկա ոչ մի մեծ հաշվով նույնիսկ ինչ որ օրենքի մակարդակում փոփոխություններ չեն արվում, ինչ առհասարակ իրավունքով է, թեկուզ դա լինի պետություն կամ ինչ որ մի պաշտոնյա, պահանջում մարդկանցից արդյունքներ։ Դեպրեսիվ իրավիճակում են աշխատում այդ մարդիկ, սարսափելի ցածր աշխատավարձով եւ շատ անբարենպաստ պայմաններում։ Պիտի հրաշքներ գործեն։ Այսինքն ապահովել պայմաններ, հետո արդյունք սպասել գիտաշխատողների։ Իհարկե դա շատ լուրջ ներդրումային ոլորտ է, կենացների մակարդակում տեղի չի ունենում ոչինչ։ Չի կարելի նստել, բարի կամք դրսևորել, ինչ որ գեղեցիկ ճառեր, խոսքեր արտասանել, արտաբերել եւ ակնկալել, որ մի հրաշքով կբարեփոխվի ոլորտը։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ գիտության հիմնախնդիրների թեմայով այսօր զրուցում էի պատմական գիտությունների թեկնածու Մատենադարանի գիտաշխատող Գայանե Այվազյանի հետ։